Կենտրոնի եթերը շարունակում է անցուդարձը, եկել ենք միասին ու կարճ ամփոփելու օրվա կարևոր իրադարձությունները Հայաստանից ու աշխարհից։ Բարի երեկո։ Ընդդիմադիր պատգամավոր Արմեն Ռուստամյանը դժգոհել է իշխանության քաղաքականությունից և շեշտել Հայաստանը որպես պետություն չկա, կա Նիկոլ Փաշինյանի կալվածք։ Պատգամավորի խոսքով մենք այժմ ունենք 26% ինքնիշխանություն։ Նշեմ, որ TRIP ընկերության բաժնեմասերի միայն 26%-ն է Հայաստանինը, մնացած 74%-ը պատկանելու է ԱՄՆ-ին։ Մենք ունենք այսօր 26% ինքնիշխանություն։ Այնքան, ինչքան մեզ տրամադրել են, որ մենք այդտեղից կարող ենք մասնաբաժին ունենալ, շահաբաժին ունենալ։ Ինչ է, 26%-ով։ Ամբողջ քո տարածքով անցնում է ճանապարհ։ Ոչ մի վետո իրավունք էլ չունենք։ Դե այդ իր ասածները եւ գրածների տարբերությունը մենք արդեն պետք է սովորենք տեսնել եւ իրականում թե ինչ ուղղությամբ էս ամեն ինչը գնում, նույնպես պիտի կարողանանք տեսնել։ Այսինքն ակնհայտ է քո տարածքով ճանապարհ ես տալիս։ Իմ է տարածքն է, չէ՞, բայց այդ տարածքի տնօրինությունը միայն դու 26%-ով ունես։ Ալեն Սիմոնյանն ուշադիր հետևել է Արմեն Ռուստամյանի ճեպազրույցին և Facebook-յան ուղիղ եթերով արձագանքել նրան։ Խոստացել է, որ 2026-ին ժողովրդի հետ միասին փակելու են նրանց էջը։ Այդպես աղավաղել եւ աճպարարություն անել կարող է թերևս Արմեն Ռուստամյանի նման դաշնակցականը։ Խնդիրը կայանում է նրանում, որ այս մարդկանց համար քաղաքականապես գոյություն ունենալը հնարավոր է միայն երբ որ իրենք հենվում են ողբի, պատերազմի, ցավի վրա, ինքնիշխան, ազատ Հայաստանը, որը որ կախվածություն չունի ինչ որ մայրաքաղաքից, իրենց ամենամեծ վախն է, այո, ինքնիշխան Հայաստանը իրենց ամենամեծ վախն է, այդ պարագայում իրանք չեն կարողանում իրենց դրսի կառույցները աշխատացնել եւ ընդհանրապես քաղաքական դաշտում գոյություն ունենալ, բայց ես ձեզ խոստանում եմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ 2026 թվականին մենք ձեր էջը մեկ ընդմիշտ փակելու ենք։ Հայաստանի արտաքին հետախուզության ծառայությունը գրեթե անհավանական է գնահատել 2026-ին Հայաստանի և Ադրբեջանի ռազմական էսկալացիան։ Հրապարակված զեկույցում որպես զսպող գործող նշվում է օգոստոսի 8-ին Դոնալդ Թրամփի ներգրավմամբ ձեռք բերված Վաշինգտոնյան հռչակագիրը և խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման համաձայնագիրը։ Որպես ռազմաքաղաքական ռիսկ ընդգծվում է Ադրբեջանի կողմից պետական մակարդակով առաջ տարվող այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի և արևմտյան ադրբեջանցիների վերադարձի խոսույթն ու ուղեկցող գործողությունները։ Դրան զուգահեռ ավելանում է Ադրբեջանի ռազմական ծախսերը, ընդ որում այլ ոլորտներին հատկացումների նվազման ֆոնին։ Մասնավորապես 2026-ի ռազմական հատկացումներն աճել են 44%-ով, իսկ մյուս ոլորտային հատկացումները ընդամենը 7,4%-ով նշված է զեկույցում։ Սարգիս Ղանդանյանն է մեկնաբանել զեկույցը։ Կարող ենք պարոն Ղանդանյան ասել, որ ադրբեջանցիների վերադարձի մասին խոսակցությունները Հայաստանի իշխանությունը այս փուլում չի քննարկում։ Չէ, այդ խոսակցությունը որևէ փուլում էլ Հայաստանի իշխանությունները չի քննարկի, որովհետև դա ընդհանրապես, հատկապես այն շեշտադրումներով, որոնց այնպիսի շեշտադրումներով, ինչպես խոսել է տևական ժամանակ Ադրբեջանը, դա ընդհանրապես չի նպաստում խաղաղության մթնոլորտին, ուստի սա մի թեմա է, որը չարժի արծարծել, մենք ավելի լայն օրակարգեր ունենք երկկողմ հարաբերությունները կարգավորելու տեսանկյունից եւ պետք է կենտրոնանալ այդ աշխատանքի վրա։ Իսկ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է դիսկոտեկի, նա հունվարի 30-ին բոլորին պարահրապարակ է հրավիրել, իրենք նվագելու են, մարդիկ պարեն։ Հայտարարություն ունեմ անելու հունվարի 30-ի պարահրապարակի մասին եւ մենք այս պահին ուղղակի ստիպված ենք դադարեցնել գրանցումները, որովհետեւ այս պահին գրանցվածների թիվը մեր ակնկալածից 7 անգամ ավել է, առնվազն 7 անգամ, եւ մենք իհարկե ի սկզբանե պլանավորած դահլիճը փոխել ենք, բայց ամեն դեպքում ճիշտ ենք համարում դադարեցնել գրանցումը, որովհետեւ դեռ հարց է, թե ինչպես պետք է նման թվով մասնակիցներ ունեցող նման միջոցառում կազմակերպել, մեր առաջին փորձն է։
Չեխիայի վարչապետը 15,000 կրոնով գլոբուս է գնել, որպեսզի տեսնի, որտեղ է գտնվում Գրենլանդիան։ Անդրեյ Բաբիշը նշել է, որ ռուսական օրեշնիկը 26 րոպեում Ռուսաստանից կհասնի Սպիտակ տուն, իսկ 11-րդ րոպեին կլինի հենց Գրենլանդիայի վրա։ Ուստի Թրամփի փաստարկները Չինաստանի եւ Ռուսաստանի մասով տեղին են, պարզապես անհրաժեշտ է համաձայնության գալ։ Վարչապետի խոսքով Չեխիան չի կարող միանշանակ ասել, որ կանգնած է Գրենլանդիայի կողքին։ ՆԱՏՕ-ի շրջանակում առաջնահերթ է համաձայնության հասնելը։ Սիրիայում քրդերի ինքնավարությունը փլուզվեց Սիրիայի կառավարության հետ հրադադար ստորագրելուց հետո հազարավոր քրդեր Իրաքի կողմից հատել են Սիրիայի հետ սահմանը օգնելու այնտեղի քրդերին։ Ողբերգական դեպք Գորիսում սահնակով սահելի սանչափահաս տղաները բախվել են բետոնե արգելապատնեշին, 17-ամյա տղան հիվանդանոցում գիտակցության չգալով մահացել է, իսկ մյուս տղայի վիճակը գնահատվում է ծանր։ Առաջարկում եմ միասին թերթել մամուլի էջերը։ Ժողովուրդը գրում է. Իշխանությունները եկեղեցու բարենորոգում անվան տակ ոչ միայն ցանկանում են, որ վեհապարն իրենց կողմից ընտրված լինի, այլ նաև փորձում են հայ առաքելական եկեղեցու գույքին տիրանալ։ Բանն այն է, որ ԿՊԱ-կանները հայ առաքելական եկեղեցու վերաբերյալ նոր նախագիծ են բերել ազգային ժողով։ Իշխանությունը որոշել է վերահսկել հայ առաքելական Սուրբ եկեղեցու հովանու տակ գտնվող սեփականությունը, ներկայացնելով օրենսդրական մի փոփոխություն, որը հիմնականում վերաբերում է եկեղեցապատկան հուշարձաններին։ Նախագիծը հեղինակել են քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներ Թագուի Ղազարյանն ու Սիսա Գաբրելյանը, որը կոչվում է Պատմության եւ մշակույթի անշարժ հուշարձանների եւ պատմական միջավայրի պահպանության եւ օգտագործման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծ։ Թագուի Ղազարյանը նախագիծն ԱԺ-ամբիոնից ներկայացնելիս հայտարարեց, որ հուշարձանների պետական ցանկերում ներառված պաշտամունքային կառույցները հնարավոր կլինի ցանկացած երրորդ անձի հատուցմամբ կամ անհատույց օտարել, բացառապես Հայաստանի կառավարության համաձայնությամբ։ Ըստ նախագծի կառավարությունը կարող է կամ տալ համաձայնություն կամ չտալ, եթե տեսնում է ռիսկ, որ տվյալ գույքը կարող է օգտագործվել ոչ հանրօգուտ կամ ոչ նպատակային նշանակությամբ։ Հրապարակը գրում է. Արմավիրի մարզի դատարանի որոշմամբ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը վերականգնվել է Մասյացոտնի թեմի առաջնորդի պաշտոնում։ Նա Հայաստանի այդ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ հայցեր ներկայացրել դատարան, պահանջելով անվավեր ճանաչել թեմի առաջնորդի պաշտոնից իրեն ազատելու մասին, Գարեգին Բամենայն Հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությունը եւ վերականգնել նույն պաշտոնում։ Մինչ հայցն ամբողջությամբ քննելը դատարանը բավարարել է միջանկյալ միջնորդությունը։ Մինչդեռ հունվարի 10-ին Ամենայն Հայոց կաթողիկոսի հայրապետական տնօրինությամբ նա ազատվել էր թեմակալ առաջնորդի պաշտոնից եւ նրա առաջնորդական տեղապահեր նշանակվել Տեր Ռուբեն Վարդապետ Զարգարյանը։ Անհասկանալի է, թե ինչպես է դատավորը որոշել, որ ինքը կարող է կաթողիկոսի նշանակած եւ հեռացրած հոգեվորականին հետողորմյա անել իր պաշտոնում։ Նույն աղբյուրը գրում է, անգամ պետական ծառայողներն են տարակուսած, ինչ փոխվեց մեկ ամսում։ Նիկոլ Փաշինյանը, որ պետական աշխատողների աշխատավարձերի բարձրացումը քաղաքական ամոթ էր համարում, միլիարդավոր դրամների պարգևավճարների ֆոնդ է դուրս գրել պետական բյուջեից։ Դեռևս անցած տարի նոյեմբերի 22-ին Համալիրում մոտ 8000 պետական աշխատողների մասնակցությամբ պետական ծառայողների առաջին համաժողովի իր ելույթում ի պատասխան աշխատավարձերի վերաբերյալ հնչած դժգոհություններին Նիկոլ Փաշինյանը բառացի հայտարարել էր. Պիտի ուղիղ խոստովանեմ, որ պետական մարմիններում վարձատրության չափերի բարձրացման թեման քաղաքական խնդիր է, որն ունի երկու կողմ։ Առաջին կողմն այն է, որ բոլորս հասկանում ենք պետական մարմինների մրցունակությունն աշխատանքի շուկայում բարձրացնելու անհրաժեշտությունը։ Մյուս կողմից քաղաքական իշխանությունը զգուշանում է պետական մարմիններում վարձատրության չափերը բարձրացնելու քայլից։ Նախև առաջ քաղաքական շեյմինգի այսպիսի նոր տերմին կա, այսինքն քաղաքական ամոթանքի վախից, որովհետև նման դեպքերում հանրության առաջին ռեակցիան հետևյալն է. երկրում այսքան սոցիալական խնդիր կա, դուք պետական մարմինների աշխատողների, այսինքն պաշտոնյաների վարձատրությունն եք բարձրացնում։ Վարչապետի կայքում տեղադրված պաշտոնական այս ելույթից բառացիորեն 1.5 ամիս անց լրահոսն ալեկոծվեց միլիարդավոր պարգևավճարների մասին լուրից։ Կրասնոդարում 10-ամյա աղջիկը դպրոց գնալու ճանապարհին ընկել է ջրհորը։ Նրան օգնության են հասել անցորդները, աղջիկը վնասվածքներ է ստացել։ Управляющей компании, если сбегать. Сейчас. Կրասնոդարում ձիանտեղումները խաթարել են բադերի կյանքը, նրանց երթուղիներում նույնպես խցանումներ են։ Թուրքիայում ձյան պատճառով ավտոբուսը չի կարողացել բարձրանալ ճանապարհը։
Համացանցում վտանգավոր թրենդ է մարդիկ սաստիկ ցրտին եռացող ջուր են ցողում հանուն տպավորիչ կադրի։ Այն ակնթարթորեն վերածվում է գոլոշու եւ սառցեփոշու ստեղծելով գեղեցիկ ձյան պայթյուն։ Սակայն բազմաթիվ մարդիկ դրա հետևանքով այրվածքներ են ստացել կամ ցրտահարվել։ Հնդկաստանում տեղի է ունեցել Բագուրումբայի փառատոնը, 10,000 պարող դուրս է եկել Գուվահատիի մարզադաշտ կատարելու ավանդական բոդոպարը եւ տոնելու իրենց ավանդույթներն ու մշակույթը։ Փառատոնին ներկա էր եղել երկրի վարչապետը։ Դեվիդ Բեքհեմի որդին Բրուքլինը սկանդալային գրառում է արել ծնողների մասին։ Նրանք ինձ այլընտրանք չթողեցին։ Տեսել եմ, թե իրենց կերպարը պահպանելու համար ինչի են պատրաստ ԶԼՄ-ներում ստեր տարածելով անմեղ մարդկանց մասին։ Հետևեք անցուդարձին ամեն երեկո կհանդիպենք վաղը նույն ժամին։